Գործընկերներ, ես ուզում եմ եւս մի վիճակագրության անդրադառնալ, որ ըստ էության մենք 2023 թվականի բյուջեով մոտավորապես 22 միլիարդ դրամ ենք նախատեսում հատկացնել սուբվենցիոն ծրագրերի համար, եւ սա ստացվում է, որ 2018 թվականի համեմատ մենք սուբվենցիոն ծրագրերի բյուջետավորման ծավալը համարյա տասնապատկում ենք. Եվ ուզում եմ թվարկել նաև, որ 2018 թվականին մենք հատկացրինք 2.5 միլիարդ դրամ, 2019 թվականին 6.4 միլիարդ դրամ, 2020 թվականին 14 միլիարդ դրամ, 2021 թվականին 12.3 միլիարդ դրամ, 2022-ի բյուջեով 18 միլիարդ դրամ է նախատեսված, այս դեռ 10-ն ենք բանարել, իրացրել, հա, այդ ծրագրի, բայց ըստ էության մենք հիմա վստահաբար կարող ենք ասել, որ վերջին 4 տարվա ընթացքում, հույս ունեմ այս տարվա արդյունքներով կարողանանք իրացնել, բայց մարզերում տարվա արդյունքներով վստահաբար 4 տարվա ընթացքում 100 միլիոն դոլարի ներդրում ենք իրականացրել, ինչը չափազանց կարևոր է, եւ այս գործիքը մենք պետք է մաքսիմալ զարգացնենք, եւ բայց նաեւ մյուս կողմից մաքսիմալ արդյունավետ դարձնենք, եւ